Labba. Umit benzini pohkereng. Aha. Esel ashkisin benzini pohna. Ռուբիկ, բայց մենք իրար հետ բարևելուց չենք պատճում։ Կամ մաղը տա պակաս, կամ մաղը։ Ոչ այ Ալեքս ջան, չկա տես բան։ Ապեր կարաս ինձ 2 լիտր բենզինի փող տաս։ Հաստորեն ոչ աղն էր պակաս, ոչ էլ մաղը, այլ բենզինի փողը։ Այսինքն տալիս ես։ Չէ, չեմ կարող Ռուբ ջան։ Աստորեն բարևելուց անիմաստ պատճեցի։